Իշխող քաղպայմանագիրը իր ողջ ռեսուրսներով՝ և քարոզչական, և պաշտոնական, աշխատում է չեզոքացնել Վարդան Ղուկասյանին։ «Ժողովուրդ» օրաթերթի ԿՊ-ամերձ աղբյուրները փոխանցում են, որ քարոզչության այս օրերին տուն-տուն, բակ-բակ շրջելու արդյունքում ԿՊ-ն պարզել է, որ նախկին թալանչի եզրույթը Գյումրիում արդիական չէ, և Վարդան Ղուկասյանը ակնհայտորեն առաջատար է։ Ուստի հրահանգվել է նրան վարկաբեկելու, թիմակիցներին ահաբեկելու քայլերին նոր թափ հաղորդել։ Անգամ Ազգային ժողովի «Քաղաքացիական պայմանագիր» խմբակցության պատգամավոր Էմմա Պալյանը իշխանական լրատվամիջոցի հետ զրույցում, ակնհայտորեն վիրավորելով Գյումրիում առաջադրված մյուս բոլոր ուժերին և թեկնածուներին, երեկ հայտարարեց, թե ութ ուժերից որևէ մեկին ձայն տալ նշանակում է քվեարկել Վարդան Ղուկասյանի օգտին։ Այսինքն, ըստ Էմմա Պալյանի, մյուս բոլոր ութ ուժերը Վարդան Ղուկասյանի արբանյակներն են, այդ թվում և Եվրադաշինքը, որը օր ու գիշեր եվրոպական արժեքներ է քարոզում՝ ի հակադրություն Կոմունիստական կուսակցության կողմից առաջադրված Վարդան Ղուկասյանի քարոզչության։